կարող եք եկել դեպի։ Այո։ Պարոն վարչապետ, գերազնվի պետ, գեներալ-մայոր։ Պարոն վարչապետ, քրեական ոստիկանության համալիրում ազգային վարչության պետ, ոստիկանության գլխավոր պետ։ Պարոն վարչապետ, ազգային անվտանգության ծառայության Արմավիրի մարզի վարչության պետ, գնդապետ Սարգսյան։ Պարոն վարչապետ, Արմավիրի մարզի դատախազ Վահան Սարգսյան։ Պարոն վարչապետ, Արմավիրի մարզի վիճակական վարչության պետ Հրաչյա Ղազարյան։ Պարոն վարչապետ, Արմավիրի մարզային փոխական վարչության պետ, ծառայության գնդապետ Մարգարյան։ Սա այնպես չէ, որ ասում են դեռ քիչ 3 տարի մանկապարտեզի Շատ լավ է։ Երեխեքի խաղալու, հա։ Հա, էս էլ ցանկապատով առանձնացված է, հա։ Էս ինչ շենք, հա։ Հուշարկես։ Պանելներն են դրած, հա։ Դրած, միացրած, հա։ Հիմա, այսինքն, բայց ինչքան հասկացա, դեռ երեխեք չեն գալիս։ Գալիս, գալիս են, հա։ Ինչքան ժամանակ է որ գործում է։ Արդեն երկու շաբաթ կլինի։ Էս էլ վթարային, հրդեհային։ Շատ կարևոր բան։ Հա, մի հատ էլ կողմ։ Աստված չանի, մի բան լինի։ Ըստ էության երաշխիք ա, որ բան չի լինի երեխեքին։ Վերջը անկողնային պարագաների հարցը ոնց լուծեցին։ Ծնողներն են։ Չէ։ Ներառել են փաթեթի մեջ և նախնականը գույքի հետ գնվում է և տրամադրվում է։ Հետո արդեն շահագործման ծախսերի մեջ իրենք պետք է ներառեն։ Ինչքան է վարձը։ 7000։ Բայց էս ինչ լավ, հետաքրքիր բաներ են, մահճակալներ են։ Տեղի արտադրություն։ Այո, այո։ Հետաքրքիր է, լավ։ Նկատի ունեմ, էսթետիկ տեսքն էլ է լավ է, բնական։ Շարժունակության սահմանափակում ունեցող երեխեքի համար։ Բոլոր հարկերը։ Հա, ոնց էին բերելու երեխեքին ստեղ։ Բոլոր հարկերը։ Ենթակառուցվածք է, էլի թող։ Այո։ Շատ լավ լուծում է, որ սենց դրսում է։ Տարածք չի զբաղվում։ Սենց։ Բովանդակության առումով միասնականացրել ենք դաշտը։ Լավն է, այս նստարանները, եթե իմանա, այն ներկայացնելուց ավելի լավ է։ Էս էլ է շատ լավ։ Խաղանում են, երեխեք խաղում են։ Ֆիբրոբետոնը է դա, Այո։ գունավորներն են, դա շատ էական է։ Արտաքին տեսքն էլ է լավ։ Այդ մենակ մանկապարտեզի համար չէ, գյուղի համար է, որ տենց ինչ-որ գունագեղ բան շենք լինի գյուղում։ Դրա մասին կասեն գյուղացիները։ Մենք երեք ամիս շուտ ենք կարող։ Հա, շատ լավ է։ Էս աթոռներ տեղի արտադրություն չէ, հա։ Այո, տեղի արտադրությունը։ Բժշկական սենյակ։ Այսինքն առանձին մուտքով էլ կա բուժկետը, այդ լավ է, շատ ճիշտ լուծում։ Հասկանում։ Էս ինչ է, սա Դե այստեղ առանձին տալիս ենք լվացքական համար, այս անհրաժեշտություն է, էլի մեծ ծավալի աշխատանք։ Ճաշում էլի, այսինքն այստեղ մենակ խոհանոցը։ Այսինքն Պրոֆեսիոնալ խոհարար ունեք, աշխատանքի նկարագրի մեջ կա պահանջ խոհարարի մասնագիտություն։ Խոհարարի մասնագիտական փորձ է անհրաժեշտ։ Փորձ է։ Բանջարեղենի և մրգի պահեստն է։ Իհարկե լավ է քիչ-քիչ ունենալ, որ Պատվիրում ենք անում շաբաթվա կատարվածքով։ Իսկ մանկապարտեզը շաբաթ օրը չի աշխատում։ Չի աշխատում, հնգօրյա ռեժիմով ենք աշխատում։ Ստեղ էլ առանձին մուտքով ա, որ ապրանքները բերեն։ Շատ լավ է։ Շատ լավ է։ Լավն է, չէ՞ տեսքը։ Շնորհավոր ձեզ։ Շնորհակալ եմ, շնորհակալություն։ Բայց դու մեծ ես, չէ՞, արդեն դպրոց ես գնում։ Հա, դպրոց։ Կա մանկապարտեզ գնացող թոռերը։ Հա, ունենք, ունենք։ Ոչ ունենք, ամեն ինչ ունենք։ Բոլորն է գոհ է, բոլորն է գոհ։ Շնորհակալ ենք քեզանից եւ շահագրգիռ բոլոր։ Ինքը մանկապարտեզ է գնում հաստատ։ Որ մանկապարտեզ դրքեր ստացել է, էլի, դա։ Դու դպրոց ես, բայց դու էլ ես դպրոց գնում։ Այ ինքը բայց հաստատ մանկապարտեզ։ Դու գնում ես այս մանկապարտեզ, լավ։ Շատ լավ։ Բա որ ձեր դպրոցի մարզադահլիճը կառուցվել անտեղ, ինչ եք խաղում։ Շատ լավ է, շատ լավ է, խաղում ենք։ Հա, բասկետբոլ։ Լինում ենք պարանի վրով։ Կարողանում ես բարձրանալ, բայց Կարողանում ենք։ Մինչև վերջ։ Դե այդքան չի թողում։ Բայց այն բանը տակը փռում եք, որ հանկարծ սղակ ընկնեք, բան չլինի, Միգե Ստեփանյանը երկու հատ փռում է։ Երկու հատ է փռում, շատ լավ։ Դալիճն էլ բանում ենք, շատ Դու էլ ես մանկապարտեզի տարիքի։ Էս մանկապարտեզ գալիս ես։ Հա, առաջի։ Լավն է, դու գալիս է։ Իսկ ճաշերը համով է։ Ինչ ես ուտում դու ստեղ։ Ինչ ճաշ, ո՞րն է քո սիրած ճաշը։ Սպասեք, այն եք Մանկապարտեզը ոնց է, ոնց է տպավորություն։ Բայց նախկինում դուք որտեղ էիք աշխատում։ Ես երաժշտական դպրոց։ Իսկ գյուղից եք։ Այո։ Ես խոհարարն եմ։ Հա, նոր հետ էինք հետաքրքրում։ Լավ տեխնիկա։ Նեղվածք չի խոհանոց։ Չէ, լավ է։ Լավ է։ Որտեղ ինձ թվաց մի քիչ փոքր է։ Չէ։ Լավ։ Օրը մի անգամ եք ճաշ Չէ, երեք անգամ։ Այսինքն, հա, երեք անգամ։ Ճաշ, նախաճաշ, երկճաշ։ Դու դպրոց ես, չէ՞։ Որ դասարան ես։ Լավ ես սովորում։ Շատ ավելի շնորհակալություն։ Դու դպրոց ես գնում։ Առաջի դասարան թե երկրորդ։ Առաջի։ Չհասցրիր փաստորեն ես մանկապարտեզ։ Մի քիչ շուտ սարքեինք մանկապարտեզը։ Շատ լավ, դե գնացինք Ժորժ ջան, լավ եղեք։